Բարի երեկո հարգելի հեռուստադիտող։ Նախընտրական քարոզարշավի երրորդ օրն է եւ տպավորություն է, որ 3 ուժ առանձին ընտրապայքարի մեջ են։ Խոսքը վերջին 3 պետության ղեկավարների հերրակա բանավեճի մասին է։ Չնայած սա ընտրապայքար անվանելը մեծ ճոխություն է։ Բառամթերքը, որը օգտագործվում է, նույնիսկ չեմ կարող մեջբերել, որովհետեւ պարզապես եթերային չէ։ Ցավալին այն է, որ հանրության զգալի հատվածը տուրք տալով իրեն պարտադրված այս դիսկուրսին ուշադրություն չի դարձնում մյուս քաղաքական ուժերին, որոնք մրցակցում են առաջին հերթին ծրագրերով։ Նույնիսկ վստահ եմ, որ մեր հեռուստադիտողներից շատ քչերն են աչքի տակով անցկացրել 26 ուժից գոնե 1-2-ի նախընտրական ծրագիրը։ Սա խոսում է քաղաքացիական հասարակության բացակայության մասին։ Սա խոսում է այն մասին, որ փորձ է արվում քաղաքացուն գիտակցական դաշտից տեղափոխել էմոցիոնալ դաշտ, այսինքն զրկել նրան adekvat որոշում կայացնելու հնարավորությունից։ Ես հույս ունեմ, որ մեր հաղորդած իմպուլսները կհակակշռեն դաշտ նետվող կեղծ օրակարգերին։ Եթերում իմպուլս վերլուծականն է։ Ես Վաչիկ Գրիգորյանն եմ։ Տաղավարում կզրուցենք Հայ ազգային կոնգրեսի փոխնախագահ Լևոն Զուրաբյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Զուրաբյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Պարոն Զուրաբյան, ցավոք սրտի ճիշտ դուրս եկաք եւ ոչ մի Հայաստանի ղեկավար հաշվի չնստեց այն իրողությունների հետ եւ այդ հաշվի չնստելու արդյունքում մենք ցավոք սրտի կորցրեցինք, ունեցանք տարածքային ու մարդկային ահռելի կորուստներ։ Ես ուզում եմ ձեզ հարցնել, այ հիմա post factum Ինչը չհերիքեց ձեզ, ինչու չկարողացաք ժողովրդին եւ իշխող ուժերին համոզել, որ այո, ճիշտ ճանապարհը ձեր առաջարկած ճանապարհն է։ Նախ ուզում եմ գնահատեմ ձեր ազնվությունը, ինտելեկտուալ, որ դուք ընդունում եք, որ մենք ճիշտ ենք։ Չընդունել հնարավոր չէ, կարծում եմ արդեն։ Դե ես համաձայն եմ ձեզ հետ եւ կարծում եմ, որ մեր ժողովրդի գերակշռող մեծամասնությունը ընդունում է, որ մենք ճիշտ էինք։ Բնականաբար գալիս է շատ տրամաբանական հարց, իսկ ինչու դա չեղավ։ Հիմա ես պարզ ասեմ։ Իրականում այն ինչին մենք հասանք 1994 թվականին, երբ որ մենք ստիպեցինք Ադրբեջանին ստորագրել զինադադար Ղարաբաղի հետ միասին, դա Ադրբեջանի կապիտուլյացիան էր, որովհետև հիմնական կռիվը հենց դրա շուրջ էր։ Ադրբեջանը նախ չէր դադարեցնում պատերազմական միջոցով հարցը լուծելու իր ջանքերը եւ երկրորդը ամենակարևորը նա հրաժարվում էր ընդունել, որ Ղարաբաղը որպես իրավահավասար կողմ կարող է ստորագրվել այդ փաստաթուղթը, որ ինչի էին հրաժարվում, որովհետեւ շատ լավ հասկանում են, եթե Ղարաբաղը ստորագրում է, դա նշանակում է իրենք ընդունում են ըստ էության Ղարաբաղի անկախության որոշակի աստիճան։ Սուբյեկտայնություն։ Բնականաբար դիմադրում են միջև վերջ եւ բայց 94 թվականին իրանք ստորագրեցին այդ կապիտուլյացիան։ Դա միանգամից մեր դիվանագիտության շնորհիվ վերածվեց ՀԱԿ-ի Բուդապեշտյան գագաթնաժողովում մի փաստաթղթի, որի տակ ստորագրեցին բոլոր 54 պետությունները, այդ թվում Ադրբեջանը, որով Ղարաբաղը ճանաչվեց որպես ըստ էության միջազգային իրավունքի որոշակի աստիճանի սուբյեկտ ամեն դեպքում գոնե իրավահավասար կողմ բանակցային process-ում եւ որպես հակամարտության կողմ։ Դրան հետևեց դիպլոմատիա, զինադադարին պետք է հետևի խաղաղության պայմանագիր, որ վերջնականապես ամրապնդենք այդ դիվանագիտական ռազմական հաղթանակը, իրականում մենք կարողանանք ամրագրել նաեւ դիվանագիտական հաղթանակով։ Դա երկար process էր, բայց 97 թվականին Ադրբեջանը ըստ էության պատրաստակամություն հայտնեց արդեն խաղաղության պայմանագրի մակարդակի բարձրացնել իր կապիտուլյացիայի ակտը։ Սա իսկապես կապիտուլյացիա էր, որտեղ 97 թվականի փուլային տարբերակով Ադրբեջանը համաձայնվում էր ստորագրել պաշտոնապես մի փաստաթուղթ, ըստ որի մենք պահում էինք մեր վերահսկողության տակ ամբողջ Ղարաբաղը, պլյուս ամբողջ Լաչինի շրջանը, իդեպ հնարավորություն կար նաև Քելբաջարի շրջանը մտցնել այդ նախագծի մեջ, հետ ենք տալիս 5 շրջաններ, Ֆիզուլի,
Ջեբրայիլ, Աղդամ, Զանգիլան, Ղուբատլի, որտեղ անգամ ադրբեջանական զորքը չէր կարող մտնել։ Այդտեղ պետք է տեղակայվեն խաղաղարար ուժեր։ Սա փայլուն հաղթանակ էր, որովհետև այդ թղթում ամենակարևոր բանը ինչն էր, որ չկար Ադրբեջանի տարածքային ամբողջականության սկզբունքի հաստատում։ Այսինքն ըստ էության բացահայտ չասելով Ադրբեջանը ընդունում էր, որ Ղարաբաղը մնում է Հայաստանի վերահսկողության ներքո եւ հաստատվում է խաղաղություն։ Սա կապիտուլյացիա էր։ Մնում էր, որ ստորագրեր Հայաստանը եւ ստորագրեր Լեռնային Ղարաբաղը։ Ինչու չեղավ։ Չեղավ, որովհետեւ Ռոբերտ Քոչարյանը, Վազգեն Սարգսյանը եւ Սերժ Սարգսյանը անդիմացան Լեռնային Ղարաբաղի նաեւ ղեկավարությունը Սամվել Բաբայանը, Արկադի Ղուկասյանը նրանք անդիմացան այս փաստաթղթին, ըստ էության ասելով, որ այս կապիտուլյացիան մեզ քիչ է, մեզ ավելի շատ բան է պետք։ Սա քիչ է։ Եկեք թող արդեն ավելի հստակ գրեն ստատուսի մասին, չգիտեմ ինչի մասին, ավելի մեծ տարածքներ մնա մեր վերահսկողության տակ։ Եվ Տեր-Պետրոսյանը բացատրում էր, որ սա այն է, ինչ որ կարելի է ստանալ, այս պահին տալիս են, երբ որ մենք գտնվում ենք ուժի դիրքերի վրա, հետո չեն տալու։ Դա բոլորը հիշում են։ Խնդրելու ենք, բայց չենք ստանալու։ Ցավոք սրտի այդ գիծը տարբերվեց մինչև 2020 կապիտուլյացիան մերժողների այդ թիմը ըստ էության չհամաձայնվեց եւ իսկապես արդեն առաջանում էր քաղաքացիական պատերազմի վտանգ, որի մասին խոսեց Տեր-Պետրոսյանը։ Ես այս հարցը ճիշտ է որոշել էի Լևոն Տեր-Պետրոսյանին անձամբ տալ, հույս ունեմ հնարավորություն կլինի նրան հյուրընկալելու մեր տաղավարում եւ այդ հարցը անպայման կտամ ու չեմ մատնում, ինձ վստահ եմ նա այդ հարցի պատասխանը կունենա, ամեն դեպքում քաղաքացիական պատերազմը մեզ ավելի շատ վնասներ կհասցներ, թե այն ինչ հիմա տեղի ունեցավ։ Քաղաքացիական պատերազմից ավելի վատ բան գոյություն չունի, ես ասեմ։ Ոչ միայն մենք հաղթեցինք 94 թվականին շնորհիվ մեր ավելի լավ պետական կազմակերպման, բայց մենք հաղթեցինք նաև այն պատճառով, որ Ադրբեջանը քաղաքացիական պատերազմի վիճակում գտնվում էր բավականին երկարաժամկետ ժամանակաշրջաններ։ Դա Լևոն Տեր-Պետրոսյանի թուլությունը չէր, որ հասել էր իրավիճակը այնպիսին, որ երկրի նախագահը չէր վերահսկում ամբողջությամբ քաղաքական դաշտը, ներհասարակական դաշտը։ Գիտեք, դա իրականում օրենք է քաղաքական, քաղաքագիտական, երբ որ որևէ պետություն հաղթանակում է, նրա հաղթանակող բանակը ձեռք է բերում քաղաքական ամբիցիաներ եւ շատ հաճախ վտանգի տակ է դնում անգամ ղեկավարության դիրքերը։ Հերո չգնալու համար 1945 թվականից հետո անգամ Ստալինը, դիկտատոր Ստալինը ունեցավ նման խնդիրներ, երբ որ հաղթանակած բանակը Ժուկովը, մնացած գեներալները իրենց համարում էին արդեն մարդիկ, որոնց կարող են թելադրել իրենց կամքը եւ ստիպված Ստալինը անցավ բանակի չիստկայի 1949 թվականին նա այդ բոլոր գեներալներին հանեց պաշտոններից ուղարկեց չգիտեմ տարբեր հերրու տեղեր եւ NKVD-ն դրեց անգամ բանակից բարձր, որ կարողանա այդ վերահսկողության տակ պահել։ Նույն բանը իդեպ եղավ անգամ դեմոկրատական Ամերիկայում, որտեղ գեներալ Մարկ Արտուրը այնքան մեծ քաղաքական ազդեցություն ձեռք բերեց, որ անգամ մի ամբողջ երթ կազմակերպեց դեպի Վաշինգտոն, որտեղ փորձում էր անգամ օրինական նախագահ Թրումենին գահանքեց անել։ Դա չհաջողվեց, չնայած միևնույն է զինվորականները եկան իշխանության, մյուս նախագահը դա գեներալ Էյզենհաուերն էր, որը այնուամենայնիվ եկավ իշխանության։ Սա ինչ է մեզ բաները բացատրում, որ հաղթանակած բանակը դա օրենք է, ձեռք է բերում քաղաքական ամբիցիաներ, այդ ամբիցիաները եւ վաստակում է իրավունք սեփական դիրքորոշումներ ու ցանկությունները պարտադրելու եւ հակառակվելը հղի է քաղաքացիական պատերազմի հետևանքներով, հատկապես այնպեսի երկրի համար, ինչպես Հայաստանն էր, որը ոչ դիկտատուրա էր, ասենք Ստալինի նման, հարցերը լուծեր պատժիչ բաներով, այդ NKVD-ով եւ այլն ռեպրեսիաներով, ոչ էլ կայացած դեմոկրատիա էր Ամերիկայի նման, որը կարողացավ այդ նույն խնդիրը լուծել իր դեմոկրատական ինստիտուտների պնդությամբ։ Այդ խնդիրը Հայաստանի համար ճակատագրական եղավ։ Պարոն Զուրաբյան, ինչ եղել է շատ լավ։ Հիմա մենք ունենք հնարավորություն
արժանապատիվ խաղաղության հասնելու։ Այն ժամանակ ունեինք, հիմա ունենք։ Այդտեղ մենք գալիս ենք ամենա, չգիտեմ, անհասկանալի բանին, որ ասենք Ռոբերտ Քոչարյանը այսօր հայտարարել է, որ ինքը իր կարգախոսներից մեկը արժանապատիվ խաղաղություն։ Այո։ Գիտեք, ավելի մեծ աբսուրդ դժվար է պատկերացնել, ավելի մեծ ձեռառնոց դժվար է։ Այսինքն հնարավոր չէ։ Որովհետև չէ, ես դա նկատի չունեմ։ Ես նկատի ունեմ ուրիշ բան։ Արժանապատիվ խաղաղությունը 97 թվականին առաջարկվել էր։ Ռոբերտ Քոչարյանը այն մարդն է, որ այդ արժանապատիվ խաղաղությունը կործանեց։ Այսինքն նա դուրս եկավ դրա դեմ եւ իր գործողությունների հետևանքով է նաեւ, որ Ադրբեջանը այդ կապիտուլյացիայի պայմանագիրը չստորագրեց, իսկ հետո արդեն մերժեց բոլոր մնացած պլանները, հետո նավթադոլարներով հարստացավ եւ ի վերջո այս աղետալի պատերազմը բերեց Հայաստանի գլխին։ Դա Ռոբերտ Քոչարյանի գործողությունների հետևանքն է նաեւ։ Ոչ միայն Նիկոլ Փաշինյան։ Նիկոլ Փաշինյանը ունի իր մեղքի բաժինը, եթե ցանկանում եք դրա մասին էլ կխոսենք։ Բայց Նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ դուք հիմա պայքարում եք իշխ Նիկոլ Փաշինյանի դեմ, այլ ոչ թե Ռոբերտ Քոչարյանի։ Չէ, եւ Ռոբերտ Քոչարյանի դեմ մենք պայքարում եւ Նիկոլ Փաշինյանի իրենք մեզ համար հավասարապես անընդունելի են։ Ինչ վերաբերվում է այդ արժանապատիվ խաղաղության, այսինքն դու, երբ որ եղել է արժանապատիվ խաղաղություն, դու այդ արժանապատիվ խաղաղությունը սպանել ես, Ադրբեջանը չի սպանել, դու ես սպանել։ Ռոբերտ Քոչարյանը եւ մնացածները։ Իսկ հիմա խոսում ես արժանապատիվ խաղաղության մասին մի վիճակում, երբ որ քարուքանդ եղավ ամբողջ անվտանգության համակարգը, երբ որ մենք ունեցանք բազմաթիվ կորուստներ, ու դու հիմա խոսում ես արժանապատիվ խաղաղության մասին, դու ես կործանել այդ արժանապատիվ խաղաղությունը։ Դու կործանողներից մեկն ես։ Հիմա դուք ինչպես եք պատկերացնում, Հայ ազգային կոնգրեսը ինչպես է պատկերացնում արժանապատիվ խաղաղությունը ստեղծված իրավիճակում, եթե դա հնարավոր է։ Ես ասեմ, իրավիճակը իրականում բարդ է։ Մենք մնացածի նման խափեությամբ չենք զբաղվելու, ստեր չենք փչելու, մենք չենք ասի, որ այսպես մի մատի բանով շարժումով հնարավոր է Հադրութը բերել, մյուս մատի շարժումով Շուշին հետ բերել, մյուս, չգիտեմ, իսկ հետո երրորդ մատի հպումով Ղարաբաղի անկախությունը ճանաչել, չորրորդ մատի հպումով քշել միջև Քուրգետը։ Մենք նման աբսուրդներ երբեք չենք ներկայացրել մեր ժողովրդին, չենք էլ ներկայացնի հիմա։ Մենք ասում ենք ինչ։ Մենք ասում ենք մենք ունենք այդ փորձառությունը, որ ազգային շահը հաղթանակում է միայն այն ժամանակ, երբ որ դու ազգային շահը հետապնդում ես համահունչ միջազգային աշխարհակարգի նորմերին, միջազգային օրենքներին համահունչ, եւ դու շատ ճիշտ ես հասկանում, ինչ կարելի է ստանալ աշխարհից։ Մենք այդ 97 թվականին մենք ճիշտ հասկացանք ինչ է կարելի հասկանալ։ Մենք մի անգամ ճիշտ դուրս ենք եկել։ Այո, դուք հայեցակարգը ձեր հասկանալի է պատկերացումը մոտեցումը, բայց հիմա քանի որ ընտրություններ են եւ հաղթելուն պես պետք է դուք հստակ քայլեր ձեռնարկել։ Օրինակ, մենք առարկայական, ունենք հիմա հստակ խնդիր, որ թշնամին զավթել է մեր երկրի տարածքը, գտնում է հիմա մեր երկրի տարածքում եւ չի պատրաստում հեռանալ։ Հիմա դուք պետք է պատասխանեք հարցին, թե ինչպես եք պատրաստում նրան դուրս քշել մեր երկրից։ Այդ հարցին կարելի է պատասխանել։ Իրականում խորքային պատճառը, ինչի այսօր օրինակի համար ադրբեջանցիք sense անպատիժ մտնում են մեր տարածք եւ ինչ ուզում անում են, գալիս է նրանից, որ մենք այսօր ըստ էության պետություն չունենք։ Մենք ունենք մի հատ նվաստացած, պատիվը կորցրած, ծեծված ղեկավար, որը նաև չի հասկանում պետական կառավարումը եւ որի օրոք պետական կառավարումը այնքան թուլացել է, որ ըստ էության վերահսկելի չի։ Այսինքն մենք չունենք հիմա կազմակերպված լուրջ պաշտպանության նախարարություն, գենշտաբ, չունենք արտաքին գործերի նախարարություն, արտաքին գործերի նախարար չկա։ Այսինքն նա չի տիրապետում արտաքին գործերի։ Դուք պատկերացնում եք դա ինչ է նշանակում։ Երկրի ղեկավարը հավակնում է լինել երկրի ղեկավար, բայց չունի արտաքին գործերի նախարարություն, որը բոլորը հրաժարական են տվել։ Իսկ ինչ են հրաժարական տվել, որովհետև նա իսկապես անմեղսունակ պահվածք ունի եւ նրա հետ հնարավոր չի աշխատել, ասում եմ, այդ նույն խնդրը ունեցել են եւ Օնիկ Գասպարյանը եւ մնացածները, նրա հետ հնարավոր չի որևէ արդյունքի հասնել։ Հիմա երկշերտ է, նախ ինքը ղեկավարը
ինչպես ասացի, որոշումների ընդունման հարցում բացարձակապես անկարող է, որովհետև չի հասկանում, որ որոշումն է ճիշտ, որը սխալ եւ որ որոշումը եւ ինչպես կարելի է իրագործել, եւ երկրորդը այդ վիճակը արդեն ստեղծել է նաեւ երկրորդ շերտում պետության մեր ապարատի մեջ քաոս, այսինքն մարդիկ կորցրել են պետության ապարատի գործառույթների իրականացման եւ հավատը եւ պատկերացումները, որովհետեւ չեն տեսնում ղեկավարություն։ Հիմա պատկերացրեք, Ալիևը ունի իր դեմը մի պետություն, որի ղեկավարը անկարող է, ձախողակ է, նվաստացած ձախողակ, եւ երկրորդ շերտում էլ պետություն, որը չի կարողանում կազմակերպել էլեմենտար, ասենք, ինքնապաշտպանության գործընթացները, չգիտեմ, դիվանագիտական գործընթացները։ Այդ չէ, ես ինչ եմ ուզում ասել։ Այսինքն առաջի խնդիրը որ պետք է լուծել Հայաստանում վերականգնել իշխանություն, որի գլուխը, որի վերևում կանգնած է փորձառու մարդ, որին հարգում են Ռուսաստանում, Արևմուտքում, Իրանում, անգամ Ադրբեջանում ու Թուրքիայում, իսկ Լևոն Տեր-Պետրոսյանը հենց այդպիսի մարդ է։ Իրեն հարգում են ամենուրեք։ Ես դա եմ հարցում, պարոն Զուրաբյան, եթե Լևոն Տեր-Պետրոսյանը ամսի 20-ից հետո գալիս է իշխանության, ես առարկայական պատասխան եմ էլի ձեզանից ակնկալում, որովհետև տեսեք, օրինակ, Նիկոլ Փաշինյանը առաջարկում է, որ հայելային ճանապարհով զորքերը հետ վերադառնան, հայելային ճանապարհով դելիմիտացիա, դեմարկացիա իրականացվի եւ դա կբերի երկարատև խաղաղության։ Սա լավ է թե վատ է, ընդունելի է, ընդունել չէ, էլի հունիսի 20-ին մենք կիմանանք։ Արամ Սարգսյանը, օրինակ, Հանրապետություն կուսակցությունը, ասում է պետք է արևմուտքին ապավինենք եւ օրինակ Ֆրանսիայի միջոցով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում քննարկենք այս հարցը։ Իրատեսական է, իրատեսական չի, լավա, վատա, դա էլի կորոշի ժողովուրդը։ ՀԱԿ-ը ինչ է առաջարկում։ Չէ, կներեք, իրատեսական է թե չէ, ժողովուրդը չի կարող որոշել։ Իրատեսական է թե չէ, որոշվում է արդեն ընթացող քաղաքական գործընթացներով։ Դա իրատեսական չէ։ ՀԱԿ-ը ինչ է առաջարկում։ Ես դրա համար եմ։ Դե որ թույլ տաք ես կասեմ։ Այն ինչ որ հիմա Նիկոլ Փաշինյանը առաջարկում, մենք անգամ չգիտենք դա բխում է ստեղծված իրավիճակից, չի բխում, նրան լուրջ լսում են, ընդունում են, չեն ընդունում, ինքը հասկացել է իրան ինչ են ասել տարբեր կենտրոններից համաշխարհային, այնպես որ դա քննարկելը անգամ անիմաստ բան է։ Մենք չգիտենք դա այդ առաջարկի տակ ինչ կա, լուրջ հիմքեր կան, լուրջ աշխարհակահական հաշվարկ կա, լուրջ դիվանագիտական աշխատանք կա, մենք վստահ ենք որ չկա։ Հետևաբար դա ուղղակի մի հատ փորձ է ժողովրդի աչքին ինչ որ թոս փչելու։ Հասկանում եք, Տեր-Պետրոսյանը դա է ասում։ Ինքը ասում է, որ դա հնարավոր չի իշխանության մեջ չլինելով ասել, թե ինչն է ռեալիստական պլանը հիմա։ Ես դրա համար ասացի, ոչ միայն հարցը այն է, որ դու պիտի փոխես ղեկավարին, դու պիտի նաև այդ երկրորդ շերտում պետական կառավարման վերահսկելիությունը լրիվ հաստատես, ինչը կնշանակի, որ արդեն Ալիևը, Ռուսաստանը, Թուրքիան իր աչքերի առաջ իր դեմը կտեսնի պետություն, կազմակերպված գործող պետություն։ Դա էապես կփոխի իրենց վերաբերմունքը կատարվածի վերաբերյալ։ Այդրանից հետո, երբ որ իրենք արդեն կհասկանան, որ պետության հետ գործ ունեն, երբ որ նրանք կզսպեն իրենց ախորժակները, երբ որ կսկսեն մի քիչ ավելի զգույշ իրենց պահել, այդ ժամանակ մենք նաև քննարկելով դա Ռուսաստանի հետ, Ադրբեջանի հետ, Ֆրանսիայի, Ամերիկայի հետ, մենք կասենք այս է ռեալիստական պլանը առաջ գնալու։ Այս պահին նման բան ասելը, որ այս կբերեմ սա, կբերեմ նա, կբերեմ մինչև քուրգետ կքշեմ, սա կստանամ, Ղարաբաղի անկախություն կստանամ, դրանք աբսուրդ հայտարարություններ են, դրանք ուղղակի ժողովրդին խաբելու ուղղված հայտարարություններ են, որովհետև այդ մարդիկ ուղղակի խաղում են ժողովրդի ցանկությունների հետ։ Բարձր որ բոլորս էլ ցանկանում ենք, որ լինեն բազմաթիվ փոփոխություններ։ Բայց ընտրություններում հաղթելու համար մի քիչ պոպուլիզմը պետք չէ ձեր կարծիքով։ Թե չէ միշտ այդպես անկեղծ եւ անդադ պարտվեք ինչ։ Սա կարելի է համարել թերություն։ Մենք ժողովրդին չենք խափում։ Մենք այո, Տեր-Պետրոսյանը միշտ գերադասել է ճշմարտությունը ասել ժողովրդին։ Հիմա ժողովուրդը ինքը պետք է որոշի, կամ ինքը գերադասում է լսել ճշմարտությունը եւ անել այն, ինչ որ իրատեսական է եւ հնարավոր է անել, թե գերադասում է լսել խաբկանքներ, ասենք ինչ որ հաճելի ցանկությունների իրականացման խոստումներ
Եվ հետո հայտնվել աղետալի վիճակներում, կրել այսպիսի պարտություններ, ունենալ զոհեր, արյուն եւ այլն եւ այլն։ Ժողովուրդը ինքը պետք է որոշի։ Մենք ապացուցել ենք, որ մենք գիտենք հաղթելու արվեստը եւ գաղտնիքներ ենք բացում։ Դա հենց նրա մեջ է, որ պատրանքների մեջ չընկնես, որ ունենաս շատ հստակ իրատեսական նպատակներ, որոնք համահունչ են միջազգային աշխարհակարգին։ Այսինքն դու շատ էլեմենտար բան պետք է հասկանաս։ Բոլոր պետությունները իրականում հետապնդում են իրենց շահերը, իրենց ազգային շահերը, եւ Ռուսաստանը, եւ Ֆրանսիան, եւ Ամերիկան, եւ Իրանը, այն որ փորձում են ասել, այս մի պետությունը լավն է, մյուս պետությունը վատն է, այս մեկը մեր շահերով մտահոգված է, այս մեկը ոչ, այս մեկը մեզ դավաճանել է, այս մեկը դա աբսուրդ խոսակցություններ են։ Քաղաքականության մեջ նման բան չկա։ Բոլոր պետությունները հետապնդում են իրենց շահերը։ Եվ դա մեր արվեստի հարցն է, որ մենք կարողանանք այնպիսի դիվանագիտություն կառուցել, որ մեր ազգային շահերը կարողանանք ներդաշնակեցնենք ճիշտ դիվանագիտության դեպքում գերտերությունների ուժեղ ֆակտոր հանդիսացող պետությունների շահերի հետ։ Ներդաշնակեցման խնդիրն է, որ պետք է լուծել։ Եթե դու ասում ես, ես ամեն ինչ վրա թքած ունեմ, իմ շահը է սա, եւ գնում ես առաջ, ստանում ես այն, ինչ որ մենք ստացանք այս պատերազմի ժամանակ, 44 օրվա պատերազմի ժամանակ։ Մեր ասածը սա է, որ եղբայր առաջարկ չունենք, կգանք իշխանության, կծանոթանանք, նոր հստակ առաջարկներ կներկայացնենք։ Առաջարկը դա մեր մեթոդոլոգիան է, մեր քաղաքական իրատեսությունն է։ Մենք գիտենք, նորից եմ կրկնում, հաղթելու արվեստը, բանալին էլ գիտենք։ Դա քո պահանջները բանանել, համահունչ պահել ներկա աշխարհակաղական ռեալիան իրողություններին եւ միջազգային օրենքներին։ Մենք գիտենք նաեւ պարտվելու պատճառները։ Պարտվելու պատճառները այն են, որ 98 թվականից Ռոբերտ Քոչարյանի թեթև կամ ծանր ձեռքով մենք շեղվեցինք դեպի արկածախնդրության բանը, այդ քաղաքականությունը, երբ որ սկսեցինք պահանջել շատ ավելին, քան աշխարհը պատրաստ էր մեզ տալ։ Հիմա դու ջուրը լսում Նիկոլ Փաշինյանի ջրաղացի։ Ինչի՞։ Ինքն էլ է նույն բանը ասում։ Նիկոլը հենց դարձավ Ռոբերտ Քոչարյանի ամենաշնորհալի աշակերտը։ Նա վերցրեց այդ արկածախնդրությունը։ Հետարքիր նույն բանում Ռոբերտ Քոչարյանի կողմնակիցներ են մեղադրում, որ հենց ձեր հոգեզավակն է Նիկոլ Փաշինյանը։ Հայ եկեք հիմա մի հատ հետ հասկանանք, էլի։ Ինչ էր առաջարկում Տեր-Պետրոսյանը։ Տեր-Պետրոսյանը առաջարկում էր իր խաղաղություն եւ պատերազմը լրջանալու պահը հոդվածում 97 թվի, որ մենք ընդունենք այս պլանը եւ գնանք առաջ, զարգանանք, խաղաղություն հաստատենք եւ այլն եւ այլն։ Ռոբերտ Քոչարյանը իրականում վիժեցրեց այդ պլանը եւ սկսեց ստատուս կվոն պահպանելու, որևէ լուծում չտալու քաղաքականություն հետապնդել։ Հիմա ինձ ասեք, Նիկոլ Փաշինյանը ո՞րն է արել։ Լևոն Տեր-Պետրոսյանի կուրսն է իրականացրել, թե Ռոբերտ Քոչարյանի։ Բնականը բոլորս էլ գիտենք։ 2016 թվականից Նիկոլ Փաշինյանը ինքը անձամբ արդեն քննադատում էր Տեր-Պետրոսյանին ոչ մի թիզական դիրքերից, ասում էր, դավաճանա, պարտվողական, ուզում են մեր բաները տալ, հողերը տալ եւ այլն եւ այլն։ Այսինքն այսօր դա վերահաստատվեց Սերժ Սարգսյանի հրապարակած զայնագրությունից վերահաստատվեց։ Նիկոլ Փաշինյանը Ռոբերտ Քոչարյանի հոգեզավակն է։ Ես վերադարձնում եմ այդ իրենց քոչարյանական քարոզչությանը, այդ մեղադրանքը, որ նետում են մեզ, ասում են ձեր հոգեզավակ։ Ինչով է մեր հոգեզավակը։ Ինքը արեց ուղիղ հակառակը նրան, ինչ որ Տեր-Պետրոսյանը առաջարկում էր, արեց ուղիղ այն, ինչ որ Ռոբերտ Քոչարյանը առաջարկում էր։ Դուք հարցնում եք ինչով է հոգեզավակը։ Իհարկե ես իրենց փոխարեն պատասխանելու իրավունք չունեմ, բայց հանրային լայն տարածված կարծիքը այն է, որ հենց դուք եք եւ Լևոն Տեր-Պետրոսյանը Նիկոլ Փաշինյանին դարձրել քաղաքական գործոն։ Մի հատ ինձ բացատրեք էլի այդ դեպքում։ Շատ པարզ հարցեր եմ տալիս։ Նիկոլ Փաշինյանը 1996 թվականին Վազգեն Մանուկյանի կողմն էր։ Դրանից հետո նա ինչ որ ժամանակաշրջանում այդ Դեմիրճյանի շարժմաններ աջակցում։ Հետո 2008 թվականին նա աջակցեց Տեր-Պետրոսյանի շարժմանը։ Եվ այո, այդ պահին նա ընդունում էր, որ Տեր-Պետրոսյանի հոդվածը, ով որ ընդունում է Տեր-Պետրոսյանի հոդվածի դրույթները, դա մեր թիմն է, դա ինքն էր ասում։ Ես այդ թիմի անդամ եմ։ Դա տևեց ընդհանուր մինչև 2012 թիվը, երբ որ նա ՀԱԿ-ի ցուցակով մտավ ազգային ժողով, որից հետո
կտրեց խզեց բոլոր կապերը մեզ հետ, սկսեց աշխատել մեր դեմ, օգտագործվել Սերժ Սարգսյանի կողմից ՀԱԿ-ին վարկաբեկելու գործում, իսկ 2016 թվականին արդեն ուղղակի մեղադրեց Տեր-Պետրոսյանին, որ նա ուզում է հողերը տալ, այսինքն այդ պլանը, Լավրովի պլանը, որը ինքը չընդունեց ու որի հետևանքով եղավ այս պատերազմը, որ այդ տեսեք Տեր-Պետրոսյանը ուզում է այդ Լավրովի պլանը իրագործել։ Հիմա որտեղ ինքը ուզում եմ ասեմ, լավ, ես ընդունում եմ, որ 2008 թվականից մինչև 2016 թվականը գոնե կարող ենք նաճաշկայով համարենք, որ նա եղել է Տեր-Պետրոսյանի հոգեզավակը, նաճաշկայով անել մեծ, որտեղ իրականում 12 թվից խզել էր մեր այդ կապերը եւ աշխատում էր մեր դեմ։ Կապ չունի, ձեր միջոցով հայտնի է դարձել։ Բայց 16 թվականից ինքը դարել է արդեն ոչ մի ցիզականների հոգեզավակը։ Հոգեզավակ ինչ է նշանակում։ Երբ որ դու գաղափարական կապ ունես ինչ որ մեկի հետ, նա մեր հետ գաղափարական եւ կազմակերպական կապը խզել է 2012 թվականից։ Շատ լավ, պարոն Զուրաբյան, հիմա ձեր ասացին, որ ասում եք հոգեզավակն է Ռոբերտ Քոչարյանի, այլ ոչ թե Լևոն Տեր-Պետրոսյանի, յուրաքանչյուր քաղաքացու ծիծաղ կառաջանա։ Ոչ մի թիզականների, բոլոր ոչ մի թիզականների։ Յուրաքանչյուր, հենց Ռոբերտ Քոչարյանի մասով, ավելի ճշգրիտ ասեմ։ Ոչ թե Ռոբերտ Քոչարյանի, այլ բոլոր ոչ մի թիզականների։ Այդտեղ կարելի է մտցնել եւ Սերժ Սարգսյանին, եւ բանին, դուք ասեք Սասնա Ծռերին, Սեֆիլյանին եւ ում ասեք Արա Պապյանին, բոլոր այդ մարդկանց, ովքեր ոչ մի թիզական դիրքերի վրա լինելով կործանեցին մեր երկիրը։ Ամեն դեպքում հիմա յուրաքանչյուր քաղաքացի երբ միացնի հեռուստացույցի եւ փոխի ալիքները, կհասկանա, որ Նիկոլ Փաշինյանի ամենասուր քննադատը Ռոբերտ Քոչարյանն է եւ հակառակը։ Հիմա այստեղ Այդ էլ բացատրեմ։ Այնց հեշտ իրար գտել են։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանի համար ամենալավ հակառակորդը դա Ռոբերտ Քոչարյանն է, որովհետև Ռոբերտ Քոչարյանը մարտի 1 արել, սպանություններ, թալան, կոռուպցիոն համակարգ կառուցել եւ այլն, իրան շատ հեշտ է ասել, տեսեք, լավ ես շատ սխալներ եմ արել, կործանել եմ, ես եմ արել, բայց հանգարցակի Ռոբը հաղթեց, նա ուրեմն բերելու է ճորտատիրական կարգերի վերականգնումը, այդ բռնատիրությունը եւ այլն եւ դրա պատճառով իհարկե շատերը ասում են, լավ չէ գնանք Նիկոլին պահենք, մենակ թե այն հրեշը չգա։ Նույնքան հարմար է Նիկոլ Փաշինյանը Ռոբերտ Քոչարյանը, որովհետև Ռոբերտ Քոչարյանն ասում են, դե տեսեք Նիկոլ Փաշինյանը բանա անմեղսունակ է, պետական կառավարումից բան չի հասկանում, կործանեց երկիրը, էսկոմ, էնկոմ, ինչով է սա հարմար, որովհետև գոնե ինքը կասի, դե ես գոնե կարողանում եմ երկիր ուրեմն կառավարել, հետեւաբար միք մոռացեք էլի, միք չել թալան եմ արել, միք չել, չգիտեմ, կոռուպցիա եմ զարգացրել երկրում, էս եմ արել, այդ սա մոռացեք, զատո կարողանում եք կառավարել երկիրը։ Ի տարբերություն Հիմա հարցը ստամ, պարոն Զուրաբյան, այո, իրավիճակն այնպեսին է, որ երկու կողմից էլ կա փոխըմբռնում, որ իրանք են միայն իրար մրցակիցներ եւ քաղաքացուն դնում են երկընտրանքի առջև։ Հիմա հարց է առաջանում, ձեր նման ուժերը եւ մյուս 20 մեր նման ուժ կա մյուս 23 ուժերը, ովքեր որ այդ երկու ուժերին չեն հարում ամենայն դեպս, պաշտոնապես իրենց կազմից դուրս են, այդ ուժերի համար ինչ դաշտ է մնում։ Արդյոք սա ճանապարհ չէ մյուս բոլորին լուսանցք մղելու եւ քաղաքացուն ստիպված երկընտրանքի առջև։ Իրականում ես քաղաքական դաշտը չէի բաժանի այնպես, ինչպես դուք առաջարկեցիք։ Չէ, ֆորմալ առումով։ Ես քաղաքական դաշտը կբաժանեի շատ པարզ բանով։ Քաղաքական իրատեսության դաշտ եւ ցնորքներով ազգայնական ցնորքներով ապրող եւ բանա ոչ ռեալիստական բանում այդ տեսողության մեջ գտնվող ուժերի դաշտը եւ ցավոք սրտի այս մի դաշտում գտնվում ենք մենակ մենք որտեվ կներեք փաստ է 2017 թվականին դա պատմական փաստ է մենք գնացինք ընտրարշավի խաղաղություն բարիդրացություն հաշտություն կարգախոսը, որը ամբողջ իմաստը հետևյալն էր, որ արագ պետք է գնալ խաղաղ կարգավորմանը Ղարաբաղյան կոնֆլիկտի Ադրբեջանի հետ, որովհետև այլապես մեզ սպասում է ահավոր մի աղետալի պատերազմ, որը կկործանի մեր եղած անվտանգային համակարգը։ Մեզ ինչ էին ասում։ Այդ ժամանակ բոլորը ասում են դուք ինքնասպանություն եք անում, դուք մի բանի մասին եք խոսում, որ ժողովուրդը չի լսի։ Իրենք ասում են, դա մոռաց,
Էդի պրծած հարց է, այդ համասին ինչ եք խոսում, Ղարաբաղի հարցը լուծված է, ինչ զիջումներ, ինչ բան, մենք զիջելու բան չունենք, սանտիմետր էլ չունենք, եւ այլն, բոլոր քաղաքական ուժերը դա։ Բայց այդ բոլոր քաղաքական ուժերից ամբողջ ինֆորմացիային չէին տիրապետում մեծ մասը քաղաքական ուժերի, տիրապետում էին հանրապետականները, Ռոբերտ Քոչյանի թիմը, որը չէր մասնակցում 2017-ի ընտրություններին, եւ դուք եք տիրապետում լինելով նախկինում իշխանություն եւ գործընթացին մոտիկից ծանոթ լինելով։ Նախ ես իմ միտքը շարունակեմ, ուրեմն հիմա հարց է չէ՞ ցակում։ Այդ ո՞նց է եղել, որ ամենակարևոր հարցում, որը ճակատագրական նշանակություն ուներ մեր երկրի համար, միակ ուժը, որ ճիշտ էր, եւ 97 թվին եւ 2017 թվին դա Հայ ազգային կոնգրեսն էր, եւ մնացած բոլորը առանց բացառության սխալ էին։ Հարց չի ցակում, այսինքն սա ո՞նց է եղել։ Այդ էլ ասեմ, այդտեղ մենք հատուկ ինչ որ գաղտնիքներին չենք տիրապետել։ Ես շատ լավ հիշում եմ իմ ելույթների այն ժամանակ հեռուստատեսությամբ, երբ որ ես բացատրում էի, որ կներեք, Ադրբեջանը առել է այս զինատեսակները, այս թվին, այս զինատեսակները, այս թվին, հիմա էլ շարունակում է սա առնել եւ այլն, այսինքն այս պարզ վերլուծությամբ ցույց է տալիս, որ Ադրբեջանը պատրաստվում է պատերազմին եւ այդ պատերազմը վաղ թե ուշ պայթելու է մեր գլխին։ Մենք դա բացատրում ենք, իրենք չունեն այդ վերլուծական կարողությունները։ Պարոն Զուրաբյան, ես հիմա ստիպված պետք է վերջին հարցը տամ, որը շատ կարևոր է։ Հիմա մտավախություն կա, որ հետընտրական քաղաքացիական բախումներ կարող են տեղի ունենալ, հատկապես օրորի այսպես աղագնացող այս ատելության ֆոնին, ինչ անել, որպեսզի կանխել այս ամենը։ Դե մենք մեր կողմից ինչ որ հնարավոր է անում ենք, եթե դուք նկատել եք, մենք բացառապես քաղաքակիրթ, քաղաքավարի, քաղաքական լեզվով ենք արտահայտվում, մենք մեզ թույլ չենք տալիս ասել էս ենք անելու, այն ենք անելու, շշպռելու ենք, պարկացնելու ենք, դուելի ենք կանչելու, ոտնատակ ենք անելու, այդ սա իրենց բաներն են։ Իրենք այդ կլոունադան իրանցն է։ Իրենք են իջեցրել պլինտուսից ցածր։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, այն պարագայով գոնե օրինակով մեր ցույց ենք տալիս, թե ինչ է նշանակում քաղաքական լեզուն եւ ոնց է կարելի պետք խոսել ժողովրդին։ Հիմա ես ասում եմ, սա նաև հաշվարկ ունի իրատակ։ Եթե մենք ժողովրդին բացատրենք, որ այդ ծայրահեղական, այդ ատելություն սերմանող ուժերին պետք չէ ձայն տալ, այլ պետք է ձայն տալ հավասարակշիռ քաղաքական ուժին, որը մենք ենք, այդ դեպքում մենք նաև կկարողանանք կանխել քաղաքացիական պատերազմի վտանգը երկրում։ Այսինքն անկախ նրանից Նիկոլ Փաշինյանը կվերարտադրի իշխանությունը, թե Ռոբերտ Քոչյանը կդառնա իշխանություն։ Չէ, ինչու՞ տենց հասկացաք։ Հակառակը մենք ասում ենք մենք կհաղթենք, ժողովրդին հետ ենք ասում, եթե այդ երկու ուժերից մեկը լինի իշխանություն, ապա քաղաքացիական բախումները անխուսափելի են։ Շատ դժվար չի այդ հաշվարկել։ Հələ պատկերացրեք Նիկոլ Փաշինյանը վերարտադրվեց, ինչ է լինելու։ Ինչ է լինելու։ Հո այն պատճառները, որի պատճառով ինքը կորցրել է իր լեգիտիմությունը, այսինքն նվաստացուցիչ պատերազմը եւ այդ վերաբերմունքը աշխարհի, դրանք հո չեն փոխվելու։ Ոչ ոք չի փոխվելու։ Ու ընդհանրապես լինելու է մի հատ վերարտադրված իշխանություն շատ կասկածելի իդեպ ձևերով, արդեն լեգիտիմությունը չի ունենա, եւ լինելու է մի հատ անդիմություն, որը առանց օրենքները հարգելու, հետապնդելու է նրան տապալելու խնդիրը։ Այսինքն էլի լինելու է անլուծելի ճգնաժամ, էլի մարտի 1 կամ մարտի 1 կամ լինելու ասում եմ նորից մի պետություն, որտեղ վերականգնված չի պետական կառավարության արդյունավետությունը։ Սա ենք ուզում։ Իսկ եթե ժողովուրդը հասկանա, որ ոչ էլ Քոչարյանին է պետք ձայն տալ, որովհետև Քոչարյանի վերադարձը դա ինչ ուզում եք ասեք, այո ճորտատիրական կարգերի վերադարձը, այո դիկտատուրայի վերադարձը, այո կոռուպցիայի վերադարձը եւ ժողովուրդը վերջապես հասկանա, որ կան քաղաքական ուժեր, որոնք կարող են եւ ուժեղ իշխանություն կառուցել եւ ազատություն եւ ժողովրդավարություն դավանել, իսկ դա ասում եմ կարող է անել Հայ ազգային կոնգրեսը, ինչու նաեւ, որովհետեւ կներեք, բայց Տեր-Պետրոսյանին ոչ միայն միջազգային հանրությունում են հարգում, ինչքան էլ իրան դիմախոսները չսիրեն, չխոսեն, նա այնուամենայնիվ մնում է Հայաստանում այսօր միակ մարդը, որի հեղինակությունը ընդունում են անգամ անդիմախոսները եւ նա մնում է միակ մարդը, որը կարող է հավաքել Հայաստանը այս բզկտված վիճակում։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ես ձեզ եմ շնորհակալ։
Այսօրվա համար այսքանը, հարգելի հեռուստադիտողներ։ Շարունակեք հետևել մեր հաղորդած իմպուլսներին։ Առողջ եղեք եւ անվտանգ։ Հաջողություն։